երկու արփինե Թամրազյան, շնորհակալություն, պարոն Հովհաննիսյան, ես դարձյալ հարցնելու եմ իրավիճակը հայ-ադրբեջանական սահմանին եւ արդյոք ինչ որ տեղաշարժ նկատել եք վերադասավորումներ հակառակորդի եւ ամտանգությունից ելնելով արդյոք այսօր էլ արդի է որ մարդիկ օթային տակնապի ժամանակ այդ կանոնները վերհիշեն, շնորհակալություն։ Ընդհանուր առմամբ պետք է ասեմ, որ հայ-ադրբեջանական սահմանին հասկանալի է այդպիսի թեժ մարտական գործողություններ եւ մարտական գործողություններ ընդհանրապես, որպես այդպեսին չեն մղվում, բայց բնականաբար որոշակի շարժեր հետևում ենք, տեսնում ենք, հակառակորդը որոշակի գործողություններ կատարում է, հատկապես հետախուզական գործողություններ կամ ասենք սադրիչ ինչ-որ գործողություններ եւ այլն, այդ ամեն ինչը հստակ վերահսկվում է, կանխավում է։ Մեր դիմադրողը այստեղ էլ իրանց խնդիրը կատարում է շատ բարձր մակարդակով։ Հոսել ընդհանրապես օթային տակնապի մասին, ես դրա մասնագետը չեմ, իհարկե զգուշություն պահել պետք է, բայց պետք չի խուճապի մատնվել, ամեն ինչ շատ հստակ է, դուք տեսաք, որ ամեն մի չնչին փորձն անգամ շատ արագ կասեցվեց մեր հակաօթայինների կողմից, հետևաբար ինչ-որ առանձնատուկ չէի ուզում այս թեմայի վրա կենտրոնանալ, որովհետև անիմաստ ինչ-որ աժոտաժ այս հարցով չառաջանար։ Մեր բոլոր պետական պատկան մարմինները այս հարցով զբաղվում են, տեղական իրավական մարմինները, այն ծառայությունը, ոստիկանությունը եւ բոլոր, ուրեմն, ծառայությունները այս խնդիրը հստակ կատարում են։ Եվ եւս մեկ հարց, ԱԱՀ-ն հրապարակել էր, որ հակառակ կողմը բազմաթիվ կայքերի, կոտրված էջերի միջոցով ապատեղեկատվությունը ակտիվորեն տարածում, արդյոք ինչ որ X ազդեցություն կա այս արմով եւ ծեր հորդորը, որտեղ դուք մեծ լսարան ունեք։ Աշխատում ենք, իհարկե դուք հասկանում եք, որ այդ ուղղությունը իհարկե ԱԱՀ-ն է իրականացնում, մենք էլ մեր հերթին տարատեսակ կեղծ լուրեր տարածող ուրեմն օկտատերեր, ֆեյքեր, պատմություններ, տեսանյութեր հայտնաբերում ենք, չեզոքացնում ենք, տարածում ենք։ Այս առումով բարեբախտաբար պետք է ասեմ, որ մեր ժողովրդի, մեր հանրության գրագիտությունը բավականին բարձր է, չնայած լինում են այսպիսի սադրանքներ վիրտուալ տիրույթում, որոնք որ ինչ-որ մի կարճ կյանք ունենում են, այսինքն մինչև հասցնում ենք հայտնաբերել, չզրկացնել, որոշակի էֆեկտ ստանում են, բայց որպես կանոն հասցնում ենք եւ կարող եմ վստահաբար ասել, որպես վիրտուալ տիրույթի մարտիկ, այսպես ես, որ հասցնում ենք, մենք մեր թիմով, մեծ թիմով մեծ աշխատանք ենք կատարում, որի թիմի կարևոր անդամները բաղադրիչներից մեկն էլ այո, ԱԱՀ համապատասխան ծառայություններն են։